20 տարեկանն եմ, ես աշխատում եմ Հայաստան։ 20 տարում Ռեզանը հասցրել է ոչ միայն մի քանի 100 անգամ հատել Հայաստան-Իրան սահմանը, այլև գերազանց հայերեն սովորել։ Ասում է, այստեղ իրեն բոլոր վարորդները ճանաչում են, ինքն էլ է կապվել Հայաստանի հետ։ Ունի միայն երկու դժգոհություն՝ ճանապարհների որակը և սահմանի վճարումները։ Մենք 181,000 փող ենք մտցում բանկում։ Էդի ահագին փող ա այն մա, էլի $400 ծապա։ Որ էդի հանենք, կարող ա օրական մի 100-150 ավտո անցնի։ Ռեզանը նշում է, իրանցի վալուտները շահագրգռված են հենց Հայաստանով անցկացնել իրենց բերը, քանի որ այստեղ անվտանգ է։ Հայաստանում իրենց վստահ են զգում ոչ միայն իրանցի վալուտներն, այլև իրանական կապիտալը։ 2019 թվականի հունվարի 1-ի տվյալով այստեղ գրանցված է 5301 իրանական ընկերություն։ Դրանք կազմում են Հայաստանում տեղակայված օտարերկրյա ընկերությունների 36%-ը։ 2018 թվականին 40%-ով աճել է նաև ապրանքաշրջանառությունը երկրների միջև, հասնելով $363 միլիոն։ Այս ցուցանիշով Իրանը Հայաստանի արտաքին գործընկերների առաջին հնգյակում է։ Դրա հետ մեկտեղ պաշտոնական Երևանը և Թեհրանը չեն ունեցել և չունեն որևէ քաղաքական խնդիր։ Մենք չունենք որևէ ժամանակահատված, որտեղ Հայաստան-Իրան քաղաքական հարաբերությունները Հայաստանի անկախությունից ի վեր ընկած հատվածում ունեցած լինեն որևէ բացասական տեղաշարժեր։ Այս իմաստով կարծում եմ երկու պետությունների հարաբերությունները ըստ էության օրինակելի են ողջ տարածաշրջանի համար։ Հայաստանը եւ Իրանն իրականացնում են գազի եւ էլեկտրաէներգիայի փոխանակման ծրագիր։ Կառուցվում է Հայաստան-Իրան էլեկտրահաղորդակցման 3-րդ գիծը։ Անցած տարի Հայաստանն ընդունել է 160,000-ից ավելի իրանցի զբոսաշրջիկ, սակայն դրա հետ մեկտեղ սարսվել կամ դանդաղ է իրականացում մի քանի խոշոր ծրագիր։ Ձգձգում է Հյուսիս-Հարավ ավտոմարյուղու կառուցումը, որը պետք է Հայաստանը որպես տարածքի երկիր ավելի գրավիչ դարձներ։ Խոսակցության մակարդակի է Հայաստան-Իրան երկաթուղու ծրագիրը, դադարեցվել է Արաքս գետի վրա Մեղրի հեքի կառուցումը։ Իրանագետ Վարդան Ոսկանյանը նկատում է երկու երկրների միջև տնտեսական ներուժը ուղղակի չի իրագործվում։ Սրանք, կարծում եմ, պետք է հրճակվեն ազգային նշանակության ծրագրեր։ Մենք պետք է աստիճանաբար սկսենք այս ծրագրերի իրականացումը։ Կարծում եմ, որ Հյուսիս-Հարավ ավտոմայրուղին թեկուզ թերություններով, թեկուզ ձգձգումներով որոշակիորեն ընթացքի մեջ է, հետևաբար պետք է առաջնային համարվի այս փուլում։ Հյուսիս-Հարավն առանձնակի կարևոր է երկու երկրների համար, իր հերթին հայտարարում է Իրանի տրանսպորտի նախարարության փորձագետ գործարար Ջավադ Անսարին։ Բեռնափոխադրումներ իրականացնող ընկերության սեփականատեր է, որի մասնաճյուղը 1993 թվականից գործում է նաև Հայաստանում, որպես խոչընդոտ կրկին նշում է ճանապարհային վճարները։ Առայժմ պատվիրատուների 5-ից 10%-ն են նախընտրում, որ իրենց բեռը Վրաստան կամ հակառակ ուղղությամբ անցնի Հայաստանով։ Հայաստանի կառավարությանն առաջարկել ենք, որպեսզի տարածքի վճարը զեղչի, սակայն տեղի ունեցավ հակառակը, այդ գումարն ավելացավ 40,000-ով։ Հուսամ Նիկոլ Փաշինյանի այցը Իրան վիճակը կփոխի։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանի այցը Իրան կարող է նոր շունչ հաղորդել Երևանի և Թեհրանի հարաբերություններին։ Սա Փաշինյանի և Ռոհանիի երկրորդ շփումն է։ Արթուր Խաչատրյան, Տիգրան Բաբայան, Լուրեր։